Արեւմտեան Հայաստանի Հանրապետության պետական հեռուստականներու հերթական թողարկումն է բարձրացի։ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը քննարկած է հանձնաժողովներու, հաշուետւութիւններու, պատասխանատվության հարցերը եւ ամսուա միջոցառումները։ Ֆրանսայի մեջ առաջին դպրոց ամանակոչուեցաւ դիմադրութեան շարժման հայազգի հերոս Միսաք Մանուշեանին անունով։ Մարսավանի փախստականներու կյանքը 2015 թվական պատմական կադրերու մեջ վանալիճի մեջ բացահայտ 60-նագույն կառույցներու ավերակներ։ Արցախին գորուստը ինչպես պատասխան պիտի տանք վախվան սերունդները, իսրայելական տակը Լիբանանի մեջ քնդակոծած է ՄԱԿ-ի խաղաղապահներուն աշտարակը։ Հայերու դեմ իրականացուած ցեղասպանութեան միջազգային ճանաչումը 11-ներու անավարտ պայքարի հիշողութային քաղաքական եւ աշխարհաքաղաքական ուղենիշները միջազգային գիտաժողով։ 16 հոկտեմբեր տեղ ունեցավ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական 36-րդ նիստը։ Նիստը փացեց Արեւմտեան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան, իր խոսքի մեջ ներգրավելով հոկտեմբեր ամիսը նախադեպվող միջոցառումներու մանրամասները։ Նիստի ընթացքում մեծ ուշադրություն դարձվեցավ հանձնաժողովներու հաշվետվություններու պատասխանատվության հարցերը։ Նիստին ավարտը քննարկվեցան օրագրական եւ ընթացիկ հարցերը, որոնք առնչվեին ազգային ժողովի աշխատանքներու արդյունավետ կազմակերպման և հետագա քայլերը։ Փարիզամեր Շանտե Մալաբի քաղաքի կենտրոնական ավագ դպրոց ամանակոչուեցավ Միսաք Եմելինե Մանուշեաններու անունով, որը շուրջ միաձել ընդունված է Դ Ֆրանս ռեգիոնի խորհրդի կողմեն։ Հաս Ֆրանսիայի մեջ առաջին դպրոցն է, որը գրել հայազգի հերոսին անունը։ Ամանակոչման առողջության ընթացքը ներգրավեցավ Մանուշեանին հերոսական կերպարը եւ անոր բայկարին կարեւորությունը երիտասարդերուն համար։ Հանդեսությանը կմասնակցեն ֆրանսական եւ հայկական իշխանությունների ներկայացուցիչներ, Աթիվը Հայաստանի Հանրապետության դեսպան Հասմիկ Տոլամջան, ով իր ախտագիտություն հայտնեց նախաձեռնության համար ընդգծելով Մանուշեանին նշանակությունը հայ-ֆրանսական բարեկամության խորհրդանշին ու ֆրանսացի երիտասարդության ողջունման համար։ Հանդեսությունը ավարտվեցավ դպրոցի սաներու կողմից շարնազնավորին երգեր ու գադարումներով։ 2015 թվականի մայիսը Մարսավանի մեջ արված լուսանգարը կցուցադրի հայ եւ հնարավոր է նաեւ թուրք կանանց, որոնք երեխաների հետ բուրդ կվերցնեն տուն տանելու եւ որբերու համար հագուստ կարելու նպատակով։ Լուսանգարի մեջ երևացող դեմքերը ծածկված գլները կնանալան նաեւ մահմեդական դարձած հայ երկիներու մասի մկծավոր վերմակները բնորոշեն Մարսավանի շրջանին։ Մարսավանը պատմական փոքր հայքի Մարսավանի քավարին կենտրոնը հայտնի է նաեւ որպես պոնտական բազմեյոն եղած շակ մամարումներով Մերսիվունի ամբոլիս։ Անպատմականորեն գայվր բնակավայրը, որտեղ բուզանդական հայազգի կայսր Հովհաննես Չմշկի քաղթած է բուլղարները։ Վանալիճի մեջ տեղ ունեցած երաշտին հետևանքով ջրի մակարդակից գալի չեցման արդյունքը Պիտլիսին ափերուն ջրին տակ թաքնված պատմական կառույցներու ավերակները լուրեր տեսանելի են դարձած։ Չեմաշչանի բարձրացումը եւ տեղում ներնվազումը հանգեցուցած են լճի նահանջի, որը արդյունքը նախկինը ջրին տակ մնացած շինությունները սկսած են Երևան լճի ափամերձ հատվածները։ Ավերագրական ֆիլմերի ռեժիսոր Յոստոյ Ջրայդազոտող Թային Չելան եւ անոր թիմը 3 օր շարունակ իրականացած են սուզումներ, ուսումնասիրելով նկարահանելով Պիտլիսին շրջանը հայտնաբերված ասպատմական կառույցներու ավերակները։ Չելանի խոսքով իրենց նկահանած կառույցները հիմնականը կառուցված են քարերեն, ունին բազմաթիվ փոքր սենյակներ եւ միացված են զմիմյանը, ինչը կխոսեմ մշակութային եւ ճարտարապետական փարտություններու մասին։ Արդյոք մենք համարձակվենք վաղվաստերումներու արչեւ անգեղծ օրեն խոստովաններ, որ լալով արցախահայության անվտանգության եւ ազատության երաշխավոր չկրցանք մեր պատմական առաքելությունը կատարել։ Արդյոք խոստովանենք, որ մեր անտարբերությամբ եւ անկարողությամբ արցախը ճշնամին հասնելով ոչ միայն չլեցինք մեր բարդքը, այլև գոտրեցինք մեր ազգային արժանապատվությունը։ Այսօր եթե հայերեն հատվածը գործված է, կրնանք թերևս հայ գոչվել, եթե չեռնարկենք որևէ քայլ ամերադարձնելու համար։ Մինչև Արցախը չհաստատենք եւ չվերամիավորվենք մեր հայրենիքը, ունենք արդյոք բարյական իրավունք գրելու հայր անունը եւ պաշտպանելու այն արժեքները, որոնք դարեր շարունակ եղած են մեր ինքնության հիմնասյունը։ Աշոտ Հարությունյան։ Իսրայելին փանակը քննարկած է Լիբանանի մեջ ՄԱԿ-ի խաղաղապահ առաքելության դիրքերը, այսօր մասին հայտնացել են առաքելութենը, գնահատվի որ իսրայելական տանկը քննարկած է Լիբանանի մեջ ՄԱԿ-ի ժամանակավոր ուժերի դիտորդական աշտարակը։ Քվարկիլա քաղաքեն ոչերու ավելի վաղ խաղաղապահ առաքելության օբյեկտները քննարկած են երկու զինծառայող վիրավորված էր անֆիլի դիվաններով տանկը աշտարակի վնասները ասոցած, ինչպես նաև ոչնչացված ատոր վրա տեղադրված երկու տեսացայնագրող սարք։ Առաքելության մեջ կատարված հավանած են խաղապահներով թիկերու հերթական ուղիղ եւ ամենայն հավանականությամբ միտումնավոր քնդակոծում։
Սույն թվականի 23-25 հոկտեմբեր Հայերու դեմ իրականացված ցեղասպանության թանգարանի մեջ տեղի ունենա միջազգային գիտաժողով Հայերու դեմ իրականացված ցեղասպանության միջազգային ճանաչումը 10-ամյակներու անավարտ պայքարի շողութային քաղաքական և աշխարհքաղաքական ուղենիշները թեմայով։ Գիտաժողովը կազմակերպված է Հայերու դեմ իրականացված ցեղասպանության թանգարանի ինստիտուտի հիմնադրամի և պատիգի համալսարանի հիշողությունների ինքնությունների մարգիլաներ ժամանակակից Արեւմտեան աշխարհի մեջ լաբորատորիայի կողմէն բարձրագույն կրթության և գիտության կոմիտեի հայագիտական ուսումնասիրություններու և հետազոտություններու ազգային ինտերակցիան և Հայաստանի միջև Ֆրանսիական համալսարանի աջակցությամբ։ Գիտաժողովի աշխատանքային լեզուն անգլերենն է։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարյավ։